Գործազուրկ Վարդան Սեթրյակյանի համար էպոս մեկնաբանելը, ինչպես այսօր պարզվեց, զբաղմունք է, հոբի։ Կրթությամբ ճարտարապետ շինարարեմ։ Իսկ էպոսագիտությունը, որ անցած տարվա կեսերից Սեթրյակյանն իբրև մասնագիտություն էր ներկայացնում։ Էպոսագիտ հաստատողություն, այդպես նա մասնագիտություն Հայաստանում չկա։ Էպոսագիտ նշանակում է էպոս գիտեցող մարդ։ Ասած իր նպատակը Սերժ Սարգսյանին իշխանությունից հեռացնելը չէ, եւ ընդհանրապես նրան մրցակից էլ չի համարում։ Համոզված է, ընտրությունները չեն կեղծվելու եւ ինքը հավաքելու է ընտրողների 81%-ի ձայները։ Ես եկել եմ որպեսի Հայաստանի Հանրապետության 3 նախկին նախագահներին միավորեմ մեկ ընդհանուր գաղափարի շուրջ, միավորեմ բոլոր քաղաքական ուսանողներին, եւ մենք համատեղ կարողանանք լուծել ազգի եւ պետության արջեր կանգնած խնդիրները։ Նախագահ ընտրվելուց հետո իր գլխավորությամբ ստեղծելու է Հայաստանի 4 նախագահների կառույց։ Նախորդ 3-ին Լևոն Տեր-Պետրոսյանին, Ռոբերտ Քոչարյանին եւ Սերժ Սարգսյանին իր խորհրդականների պաշտոններում է տեսնում։ Նրանք լինել են իմ խորհրդականները եւ իրենց քաղաքական, ֆինանսական պոտենցիալով օգնական պետության, ասենք, շատ հարցեր կան։ Նախկին նախագահները կուզեն դառնալ նրա խորհրդականները, ինչ է կարծում, հարցին Սեթրյակյանն արձագանքեց։ Գիտեք ինչ, գալիս է պայը, որ ոչ մեկի ցանկությունը ոչ մեկ չի արժանի։ Նախագահի առաջադրված թեկնածուն պատրաստ է միայն նրանց նախապատվությունները հաշվի առնել։ Ամեն մեկը դնում է այդ զոհասեղանին, այդ նպատակին հասնելու համար այն, ինչ ինքը կարող է դնել։ Մի քանի բառով ծանոթացնեմ Սեթրյակյանի արտաքին քաղաքական ծրագրերին։ Նախագահ դառնալով նա կճանաչի Հարավային Օսիայի եւ Աբխազիայի անկախությունը, նրանց հետ ռազմաքաղաքական դաշին կկնքի, անհրաժեշտության դեպքում Վրաստանի դեմ դուրս կգա։ Ջավախքը Հայաստանի մաս կլինի, իսկ Ռուսաստանի հետ ամեն գնով լինի դա Ադրբեջանով թե Վրաստանով ցամաքային ճանապարհ կհարթի։